ժողովուրդ ջան, ես ձեր սաղի ցավը տանեմ։ Սաղին էսա ջախեն տալու, ամեն ինչը լավա լինելու, հեսա գալու ենք տուն հաստ։ Կյանքի ու մահվան մեջտեղում այս գիտակցումով է ապրում ու պայքարում այսօր յուրաքանչյուր զինվոր։ Համայն հայությունն այսօր հայ զինվորի կողքին է։ Fly Հայաստանյան թիմը եւս պատերազմի սկսվելուց անմիջապես հետո սկսվեց դրամահավաքն ու օգնության դրամադրումը սահման պահող հայրենիներին։ Հագուստ, անձրևանոցներ, տաք վերմակներ, դեղորայք, ծխախոտ, ջուր ու անհրաժեշտ ամեն ինչ։ Ըստ պահանջի Fly-ն իրաջակցության ամբողջ ծավալն ուղում է հայ զինվորներին։ Նրանք են մեր վաղվա խաղաղ օրվա ապահովողները։ Հաղթելու ենք։ Ամբողջ օկնությունը Fly Team-ն իր ձեռքով հասցրեց սահմանամերձ գյուղեր, որտեղից տեղափոխվեց դիրքեր բարձրացող տրանսպորտ։ Օկնությունը հենց այսօր կհայտնվի զինվորի մոտ, Տեր Գևորգի անմիջական աջակցությամբ, քանզի այսօր նա ևս զինվորի կողքին էլ իր պայքարն ու կռիվն է տալիս։ Ադրբեջան ու Թուրքիան սանձարձակվելով հարձակվել են Լեռնային Ղարաբաղի Արցախի Հանրապետության, նաև Հայաստան Հանրապետության Վարդենիսի տարածաշրջանն են հարվածում։ Այսօր գիտենք, որ մեր բոլոր հայերով հավաքվել ենք, միախմբել ենք եւ բոլորս միամուր մեկնել ենք ռազմաճակատ պաշտպանելու մեր հայրենիքը։ Այնտեղ զինվորները կարիք ունեին քաղցրի, տաք զգեստի, սիգարետների, եւ ուզում եմ շնորհակալություն հայտնել Fly կազմակերպությանը, որ Fly կազմակերպությունը անմիջապես արձագանքեց մեր խնդրանքին եւ կազմակերպեց օգնությունը, որը այսօր եւ կբարձրանա դիրքեր կհասնի անպայման մեր զինվորականներին, մեր տղաներին։ Թող Աստված օրհնի Fly կազմակերպությանը եւ բոլոր ներկայացուցիչներին, եւ խնդրենք Աստծուն, որ Աստված խաղաղություն բերի մեր Հայաստան աշխարհին։ Հաղթելու ենք։ Միանշանալի։